Եվ որ WFH-ը մեզ օգնություն է ուղարկում եւ մենք ունենք ինչ որ մի բան արդեն եւ մենք ունենք որոշակի դեղորայքներ, բայց ամբողջական լրիվ չի։ Մենք գնում ենք նախարարություն եւ պահանջում ենք ամբողջի, խնդրում ենք ամբողջը եւ այդ առումով այսինքն արդեն քանի որ մեծ է ծավալը ամբողջի, նախարարությունը կարողանում է լրացնել իր ուժերով եւ մենք կարողանում ենք մի ամբողջական գործ կատարել։ Հայաստանի համար այս պրոջեկտը, հումանիտարյան պրոջեկտը շատ կարևոր է, որովհետև եթե մենք ամբողջովին մեր կառավարությունը չի կարողանում դեռևս ծածկել այդ հիվանդների բուժումը, ապա մենք հումանիտար ստացված դեղորայքից կարողանում ենք ներդնել հիվանդների բուժման համար։ Եվ պետք է ասեմ, որ եթե կյանքի տևողությունը սրանից 10 տարի առաջ մենք ունեինք 29 տարեկաններ, միջև 30 տարեկաններ կյանքի տևողությունը, այժմ կյանքի տևողությունը դարձել է շուրջ 60 տարեկան, այսինքն հումանիտար օգնության ճանապարհով եւ մեր կառավարության գնված դեղորայքի ճանապարհով մենք կարողանում ենք ավելացնել մեր հիվանդների կյանքի տևողությունը։